Ուճուն եթերում հարցազրույցն այս տաղավարում զրուցել եմ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Բադալյան, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը տարածաշրջանում է ելել նախադրբեջանում, Վրաստանում, այնուհետև նաև Հայաստանում, հասկանանք նույն բովանդակության թղթաբանակով է ելել Ստոլթենբերգը, Եվբաքվում, Եվ Թբիլիսում եւ Երևանում։ Ինչ այից է սա։ Ընդհանուր առմամբ իհարկե այդ թղթաբանակը նույն բովանդակությունն է παrunakogh qeter ankasqatsuni, bats nayev kartzum yurakanchur yerkrum khnnarkvelen tarber vorakarkher, yev sra masin arachin hertin vkayogh hangamanknerits mek ayner, vor Stoltenberg-e i tarberutyun Hayastani yev Verastani, Azerbaydjanum nakhatesele handipum yev unetsel handipum պաշտպանության նախարարի հետ, նաև պաշտպանության նախարարի հետ Վրաստանում եւ Հայաստանում այդպիսի հանդիպումներ ամենայն դեպս նախատեսված եւ նախապես եսպես, ծրագրված հայտարարված չեն եղել։ Սա արդեն իսկ խոսում է, որ անշուշտ այդ ընդհանրությամբ ամդերց, որը ենթադրում է ՆԱՏՕ-ի ազդեցության հետ կապված խնդիրներ, իսկ այդ առումով ռեգիոնը դիտա, դիտարկվում է բնականաբար ընդհանուր, կամ նաեւ առանձին դերակատարների հետ առանձին օրակարգեր եւ այս պարագայում մենք տեսնում ենք մի օրինակ այդ օրակարգը գլխավորապես հայաստանի նառնչվող է, թե գուցե ադրբեջանի կամ գուցե վրաստանի այս պարագայում արմապին գնահատвань ՆԱՏՕն այստեղ ունի կերակա մեկ խնդիր, դա ռուսաստան եւ իրան, այսինքն՝ տարածաշրջանում սեփական ազդեցության ավելացում, ընդդեմ ռուսաստանի եւ իրանի։ Շատ հասկանալի աշխարհակաղակական այն պատճառներով, որոնց ցավալումը մենք տեստում ենք շատ երկար ժամանակ, իսկ 22 թվականից արդեն փաստացի էսպես ցավալվող պատերազմի տեսքով։ Եվ այդ խնդիրներով պայմանավորված է լինելու ՆԱՏՕ-ի ճափումը ռեգիոնում, դերակատարները։ Եվ այս տեսանկյունից է նաև որ ուշադրության է արժանի Ադրբեջանում այհ այդ առանձնակի հանդիպման հանգամանքը, որովհետև բավական բաց է որ Ադրբեջանն է դիտարկվում Ռուսաստանի եւ Իրանի միջեւ, այսպես գլխավոր պատներ, եւ մնացյալ պատներների կառուցման հարցում Ադրբեջանը իմ գնահատմամբ դիտարկվում է առանձկային դերակատար ՆԱՏՕ-ի ռազմավարության մեջ իշարք պատճառներով նախ խզուտ աշխարագրորեն այսօր անմիջական կապ ցամակային ամենակարճ տարբերակով դա ադրբեջանն է ռուսաստանն եւ իրանի միջեւ եւ մենք գիտենք որ նախորդ տարի կամ եթե ի՞նչ եմ սխալում 22 թվականին պուտինը բարձրաձայնեց այդ սանկպետերբուրգից մումբայ հյուսիս հարավ ճրագիրը եւ այստեղ ադրբեջանը բնականաբար առանցքային օղակ է դիտվում ռուսաստանի եւ թեհրանի այ իրանի համար կարծում եմ նաև հնդկաստանի համար թեև հնդկաստանը այս առումով ակտիվ չէ, բայց շահառուններից մեկն է եւ հասկանալի է որ հակադիր մոտեցումներով խաղացողները պետք է ադրբեջանը դիտարկեն ահա որպես ոչ թե կամուրջ է Հյուսիս Հարավի, այլ խոչընդոտ, որ եթե Հյուսիս Հարավը շատ մեծ փոփոխություն կբերի համաշխարային լոգիստիկային եւ նայ բուսաստանի շուրջ այն պատյա միջոցների համատեքստում, որ արեմուտքը կիրառում է, ընդ որում խիստ հատկանշական է որ արեմտյան հեղինակավոր մամուլում, հենց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի ռեգիոն այցից առաջ հրաբարակվեց բավական խոսուն մի հոդված հենց այդ Հյուսիս Հարավի թեմայով հա ça մեկ օրինակ թե ինչու է ադրբեջանը իրենց համար որոշակի այսպես առանձնահատուկ կարևորություն ստանում։ Մյուսն այն է, որ ադրբեջանը Կասպիցի ավազանի երկիր է, եւ ՆԱՏՕն մեծ հաշվով ադրբեջանի միջոցով կարող է եական ներգրավվածություն ունենալ Կասպիցի ավազանում զարգացումներին, իսկ դա առանցքային ռեժիոն է, ըստ հանրապես աշխարհակաղակական համատեքստում, ոչ միայն դարձյալ Ռուսաստան, Իրան կապի տեսանկյունից եւ ընդհանուր առմամբ նրանց աշխարհաքաղաքական դերի այլ նաեւ դեպի կենտրոնական ասիա ճանապարհի իմաստով։ Իսկ կենտրոնական ասիան նոր չէ, որ ՆԱՏՕ-ի ուշադրության կենտրոնում է եւ ընդտեղ եւս աշխարհաքաղաքական բավական սուր պայքար է ծավալվում։ Այսինքն այդ տեսանկյունից մենք ունենք որոշակի շղթա՝ Կովկաս, Կասպից, կենտրոնական ասիա եւ ես շղթայում Ադրբեջանը իսկապես ունի առանձնահատուկ դեր որպես ճանապարհ դե պի այդ տեղ տանող կամ այդ տեղից դեպի եվրոպա տանող։ Պարոն Մադելյան, ստացվում է ընդհանուր արմամս սա գլոբալ քաղաքական ընդհանրատեքստում կարող ենք նայել։ Այսինքն Հյուսիսատլանդյան դաշինքի քարտուղարի այցելությունը կապված չէ առհասարակ հայկական օրա կարկերի հետ, որովհետեւ մի կարծիք լսեցի վերլուծությամբ, որ նա էստեղ է որպեսի կանխի հնարավոր նոր պատերազմը, որովհետեւ վերջին շրջանում անթադ պատերազմի մասին է խոսում։ Եվ խոսենք հարավային Կովկասի տարածաշրջանի վերաբերյալ ՆԱՏՕ-ի հետակերպության մասին, որովհետեւ Հյուսիսատլանտյան դաշինքի փորձերը Կովկասում ընդլայնելու վերաբերյալ խոսել էր Ռուսաստանը։ Իրանք ասում են, որ հետևում են այս այցելություններին ընդհանուր առմամբ, եւ իրենք մտածում են, որ այս դաշինքը ուզում է ընդլայնել իր ազդեցությունը այս տարածաշրջանում Պեսկովներ ասել, բայց միևնույն ժամանակ իրենք հետևում են ու ասում են Դժվար թե այդ փորձերը տարածաշրջանում կայունության ու կանխատեսելիության հետ կապված ավելացումներ են դիտadrեն։ Սա հնարավոր է թե ոչ, եւ ո՞նց է Ռուսաստանի արձագանքը դիտարկում այս աիցելությանը։ Այս հայտարարությունները իհարկե ստանդարտի մեջ են Ռուսաստանի ՆԱՏՕ- փոխհարաբերության եւ դրան քննում են parb beraber։ Սրանց տակ մենք պետք է փորձենք դիտարկել թե ինչ մոտիվներ եւ շահեր կան, ինչ խնդիրներ կան այս տարբեր կողմերում։ Ես ՆԱՏՕ-ի մասով որոշակիորեն ասացի եւ եթե հայկական օրակարգն ենք դիտարկում, ապա այստեղ բնականաբար այդ օրակարգը կամ հայ-ադրբեջանական խնդիրը առանցքային նպատակ չի կարող լինել, բայց առանցքային նպատակին հասնելու ճանապարհներից մեկը անշուշտ կարող է լինել, որովհետեւ առանց հայ-ադրբեջանական հարաբերության մեջ ստատուս քո փոխելու բնականաբար շատ barth է ռազմավարական իմաստով խոսել Կովկասում, ինչ որ իրավիճակ ստեղծելու առնչությամբ։ Եվ այս տեսանկյունից անշուշտ ՆԱՏՕ-ն այն խաղացողների շարքում է, և որոշակի օրեն որ նաև այդ խաղացողներից մի զգալի մասը ՆԱՏՕ-ի անդամ են որոնք շահառու են Հայաստան-Ադրբեջան խաղաղության դրա միջոցով այստեղ դարձյալ կրկնեմ Ռուսաստանի և Իրանի դիրքերը ցուլացնելու հերանեկարի Եթե first tessankyunից այո Stortenberge-ը Կովկասում կարող է քննարկել նաև հա այսպեսի հարցեր, բայց ինչպես նշեցի, սա այդ line ռազմավարության ընդամենը ճանապարհ է, այսպես դետալներից մեկն է, միջոցներից մեկն է։ Բայց պատերազմը կանխելու կամ հնարավոր պատերազմը կանխելու հետ կապած որևէ ազդեցություն կարող է ունենալ քարտուղարի աշխատանքը։ Իրա պատերազմը կանխելու մասին, ես կարծում եմ պատերազմը կանխելու համար այսպես այցեր ամենևին անհրաժեշտ չեն, եթե բանը դա է, կարող են կիրառել բազմաթիվ այլ խողովակներ, եւ են ասեմ, պատերազմ կանխելու տեսանկյունից ՆԱՏՕն Կովկասում աշխատի Թուրքիայի հետ, որտեվ առանցքային դերակատարը այս տեսանկյունից Թուրքիան է, եւ եթե Թուրքիան փորձի այստեղ խաղալ պատերազմի տանող warka գծով, ապա ՆԱՏՕն հենց Թուրքիայի հետ պետք է այդ հարաբերությունները ປარզի իր ամཐամ Թուրքիայի հետ եւ ոչ թե գա Կովկաս, այստեղ а մյուս խաղացողների հետ ինչ որ հարցեր կնարկելու թեկուզ Ադրբեջանի, որի այդ ռազմական վարկագծի գլխավոր հովանավորը դա Թուրքիան է Ինչ վերաբերում ենք անթանուր պատերազմի ռիսկերի հարցում, ապա այստեղ կարող ենք դիտարկել տարբեր տեսանկյուններ։ Օրինակ, նույն Իրանի եւ Ռուսաստանի համար խնդիրներ ստեղծելու տեսանկյունից մի շարք խաղացողներ կարող են շահագրգռված լինել խաղալ Կովկասում ապակայունացման ռիսկերի վրա, որտեղ Ռուսաստանը եւ Իրանը չափազանց զգայուն են այդ հարցում։ Իրանը լրջագույն պրոցեսների մեջ է Մերծաու արևելյան ուղությամբ, մենք հիմա տեսնում ենք Ռուսաստանը Ուկրաինական ճակատի վրա է կենտրոնացրելին ամբողջ ռեսուրսները, եւ այս երկ բար չեն ուզենա շեղվել Կովկասում ինչ որ խնդրումների եւ դրանք հաղթարելու ուղությամբ Եվ սա մեկ մոտիվ կարող է առաջացնել, թե ովքեր կարող են ապակայունացման վրա խաղալ։ Մյուս կողմից դուք նշեցիք Ռուսաստանի արձագանքի մասին, Ռուսաստանի համար տակտիկական իմաստով այն ինչ կատարվում է, նույնիսկ կարող է լինել որոշակի օրեն ընդունելի, բայց ռազմավարական ռիսկերի հանդեպ Մոսկվան բնականաբար զգայուն է, եւ ես տարբեր արհիքներ եմ ունեցել ասելու, որ եթե իսկապես լինեն ռազմավարական ռիսկեր Ռուսաստանի դիրքերին, ռուս-իրանական հարաբերությունը սปառնացող ապա այդ դեպքում մոսկվան եւ թեհրանը ընդհանուր կարող են խաղալ այսպես կանխարգելիչ հարվածի դրամապանությամբ ինչպես ինդակնի։ Ռազմաբարական ռիսկ չէ օրինակ այն որ ռուսները մտածում են որ հյուսիս-ատլանտյան դաշինքը հարավային կովկասում փորձում է ընդլայնվել։ Դե փորձը ինքնին դա հասկանալի է փորձը եւ բնականաբար դրա հանդեպ ուշադիր են, բայց մենք պետք է չափենք այդ ընդլայնվող փորձը ինչպիսի այսպես հանգրվանային հաջողությունների է հասնում։ Եվ այդ հաջողությունները, եթե կան արդյոք ռազմավարական ռիսկեր পাড়ոնակում են, թե ոչ։ Ես կարծում եմ, այստեղ իրավիճակը ամենևին միարժեք չէ, եւ այդ տեսանկյունից իմ գնահատմամբ գոնե առայժմ ռազմավարական ռիսկեր իրենք չեն տեսնում։ Փոխարենը পাড় بەرաբար զգուշացնում են այդ մասին, որ կան որոշակի սահմաններ, որից անկողմ իրենք կարող են իրավիճակը գնահատել հենց այդպես եւ այս առումով հատկանշական է հայաստանի վարչապետի հայտարարությունը Ստորտենբերգի այդ համատեղ հայտարարության ժառանակ որ Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ կորցակցությամբ ամենևին այդ գործակցությունը չդիտարկելու եւ չգնալու այնպիսի գործակցության որը դեմ կլինի ռեժիոնին եւ նաեւ Իրանին առաջին հերթին ասենք Երևանի համար շատ կարեւոր է որպեսզի այդ զգայուն երկրների երկրներին այսպես չթտվա որ ստեղծվում են իսկապես ռազմավարական ռիսկեր եւ այս գային երկրները համոզված են որ Հայաստանը ինչ որ թիկունքային խաղի մեջ չէ, այլ պարզապես փորձում է լուծել իր անվտանգության ռիսկերը կառավարելու, այսպես դիվերսիֆիկացված մեխանիզմներ ձևավորելու հարցը։ Հանդիպումների ժամանակ նշվում էր, որ եթե Պուտինը Ուկրաինայի իմ հաջողության հասնի, իրական ռիսկ կա, որ նրա ագրեսիան կանկչի առնի եւ ավտորիտար այլ պետություններ եւս կամ սյուբյեկտներ եւս կարող են ողես շնչվել։ Սա ինչի մասին է խոսում стандарт ձևակերպման հայտարություն է որը անշուշտ ունի տողատակեր եւ այս տեսանկյունից պետք է հիշել նաեւ ստոլտենբերգի կամ համեմատել ստորտենբերգի հartzazrutyца ադրբեջանական լրատվամիջոցներին որտեղ նա խոսում էր որ ռուսաստանի հաջողությունը ուկրաինայում կարող է վտանգել նաեւ ադրբեջանի Եվ այստեղ առաջանում է որոշակի հակասականություն։ Նախ, եթե Ռուսաստանի հաջողությունը ողջೇವորելու է ավտոիտար երկրներին, ես չեմ կարծում, որ Ադրբեջանից ավելի ավտոիտար երկրներ շատ լինեն երկիր մոլորակի վրա, եւ այստեղ պետք է հասկանալ, հիմա Ադրբեջանը կողքեավորվի Ռուսաստանի հաջողությունից, թե Ադրբեջանին վտանգ կսպառնա Ռուսաստանի հաջողությունն։ Ես կարծում եմ իրական տողատակում Ստոլտենբերգի արտահայտությունը ավելի ուշադրության է արժանի հենց երրորդ մասով վտանգ Ադրբեջանի։ ՆԱՏՕ-ի գերխոր քարտուղարը ըստ ադրբեջանի, այսպես որոշակի ակնարկ է հղում, որ եթե Ռուսաստանը կարողանա ամրանալ եւ ինչ որ հաղթանակի հասնել Ուկրաինայում, անկախ թե այդ հաղթանակը ինչպիսին կլինի, որովհետեւ ցանկացած դեպքում հարաբերական է լինելու այդ հաղթանակը, բայց բոլոր պարագաներում եթե Ռուսաստանը ամրանա Ուկրաինային եւ այսպես հանգրվանային հաջողություն արցանագրի, ապա բնական է շատ ավելի ծոշտ է սկսելու խաղալ հարավային կովկասում։ Իսկ Ադրբեջանը այս վերջին 2-3 տարիներին հիմնական խաղադրույքը կատարել էր հենց նրա վրա, որ Ռուսաստանը բավական զբաղված է Ուկրաինայով, դրան հետևանքով բական թուլացած են հարավարությունները կամ շատ ավելի զգայուն է դարձել կովկասի հարցում, եւ մենք տեսանք, որ Ադրբեջանը կարողացավ դրա շնորհիվ երկակի խաղ կառուցել արևմտքի եւ Ռուսաստանի միջեւ եւ հասնել բավական ձեռքբերումների ցauk sortի մեր հաշվին։ Եվ Ստոլտենբերգի հայտարարության հենց իսկ մասն է թերևս ավելի ուշադրության արժանի, քան այդ ավտորիտար սուբյեկտների մասը, որովհետև բոլորիս համար պարզ է, որ միջազգային քաղաքականության մեջ այդ արժեկային բաղադրիչը այսօր ընդամենը այսպես միջոց է, երկրորդական միջոց, մի փաթեթ, որի ներքո պարզապես շահեր են, իսկ թե դե ինչ շահեր եւ հետաքրքրություններ կան Ադրբեջանի մասով, ես արդեն նշեցի։ Պարոն մոդելյան, նշվում է, որ Փաշինյանի կողմից ակնկալում ենք ՆԱՏՕ-ի հաստատական աջակցությունը քաղաքացիական ցորսընթացին։ Դուք Ձեր խոսքում կարծես թե ասացիք, շահագրգռված կլինեն կամ գուցե կուզեն ապակայանացում լինի այստեղ հարավային Կովկասում։ Մենք ինչ աջակցություն ենք ակնկալում ՆԱՏՕ-ից խաղաղության հաստնելու համար։ Ես կարծում եմ այստեղ առանցքայինը, եթե կարող է լինել, դա Թուրքիայի հետ աշխատանքն է որոշակի իմաստով, բայց ա, այստեղ էլ շատ մշուշոտ է, որովհետև ես չեմ կարծում, որ ՆԱՏՕն այսօր մի այնպիսի օրգանիզմ է, որը ի վիճակի է Թուրքիան է, է պս զսպել, Եդ. եթե Թուրքիան մտադիր է ինչ որ բաներ անել Կովկասում, որոնց հետ իրենք կարող են համաձայն չլինել։ Համենայն դեպս առ այսօր այդպիսի վիճակ կարծես թե չի եղել, եւ այս դեմ ներողություն, հարկ եղած դեպքում Քարթուղարի այսը չի կարող զսպել Ադրբեջանի, թե ընդհանորակը կարող է ավելի շահագրգռված։ Իսկ այսպես նշեցի, այդ այսը ամենևին զսպելու նպատակ թերեւս չի ելունեցել դե դեմ եթե կազ զսպելու խնդիր, ապա այդ խնդիրը պետք է լուծվի Բրյուսել-Անկարա ձևաչափում, եթե լուծվի։ Աս հարցումել բավական թերահավատ եմ, որ Անկարայում այդպիսի որոշում կայացնելու դեպքում Բրյուսելը այսօր ունի հնարավորություններ ազդել այդ որոշման վրա։ Կամ կարող են ազդել, եթե Թուրքիայի համար այսպես մեծ շահեկանությամբ առևտուր անեն մեևստես անկյունից ակնկալիքների մասին բարձրաձայնում է ինձ թվում է դարcial պետք է դիտարկել այդ ավելի շատ այդ ստանդարտի մեջ որ <NATO> եթե ՆԱՏՕ-ի <NATO> ազդեցությունը այդ իմաստով, զսպելու իմաստով կախված է լինելու մնացալ դերակատարների մոտիվներից։ Ա Նույն ՆԱՏՕ-ի 안թամ Բրիտանիան մի պատկերացում ունի, ՆԱՏՕ-ի 안թամ Ֆրանսիան մեկ այլ պատկերացում ունի, եւ դրանք զգալիորեն հակադիր են միմյանց։ մի Իդեպե՞ս տեսանկյունից պետք է նկատի ունենալ, որ Ադրբեջանը օրինակ հայտարարում է, որ իր գլխավոր խնդիրն է ցույց տալ Ֆրանսիայի ամբարապետում հարավային Կովկասում։ Բնական է, որ այստեղ դրա հետևում կան տարբեր այլ խաղաց հորներ, այսինքն նույնիսկ երբ ՆԱՏՕ-ն էն հասում, մենք չենք կարող ինչ-որ մոնոլիտ պատկերացնել, եւ ըստ այդմ պատկերացնել, որ այդ մոնոլիտը այնպեսի ազդեցություն ունի, որը կարող է Կովկասում հենց միայն իրենով խաղաղության կամ պատերազմի հարցը վճռել oil քննիրը ինչպես նշացին որ ՆԱՏՕ-ի ռեսուրսնել կարող է ծառայել այս կամ այն ռազմավարությանը։ Թեման փոխելով ցանկ մեկ այլ հարցի՝ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ճահանազատման ու սահմանազատման գործընթացը ըստ վարչապետի գործնական փ <li> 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 նախի հարգի մոտ է որովհետեւ մենք գտնվում ենք փաստացի համաշխարային պատերազմի ռեժիմում եւ մենք տեսնում ենք որ այսօր աշխարհում գործնականում բոլոր բարթ հարցերը լուծվում են պատերազմի մեխանիզմով իսկ կովկասում կան բարթ հարցեր ոչ միայն կովկասում այլ ես նշեցի արևածն շղթան կովկաս, կասպից, կենտրոնական ասիա եւ այդ շղթայի ցանկացած օղակում կարող են լինել բարթություններ այո կովկասը այս տեսանկյունից բավական խոցելի է Եվ ինչպես նշեցի, Ադրբեջանն էլ խաղադրույք է կատարում հենց միջազգային իրավիճակի վրա, այդ Բևերների դեմ պայքարի վրա եւ պատկերացնելով, որ մեծ հաշվով խաղության միջազգային պահանջարք այսօր չկա, այլ կա ուժի պահանջարք, փորձում է իր ուժը հնարավորինս թանկ վաճառել աշխարհական ես ռազմավարությունների տերերի վրա, եթե ցույց տանք, ասես, կախված թե որտեղ ինչ առավել շահից անգին կվաճառվի։ Եվ համանազատման ու համանագեցման գործընթացի երբ մենք դիտարկում ենք որպես պատերազմը կանխելու միջոց, ես կարծում եմ սա, եթե անկեղծորեն հավատանք, որ դա այդպես է, սա կլինի մոլորություն։ Օրինակ, երբ խոսվում է որ անկլավները, եթե չտանք, այսպես կոչված անկլավները կլինի պատերազմ, պետք է յերևս հասկանանք, որ անկլավները պատճառ չեն պատերազմի, պատերազմի պատճառները աշխարհակարգական հարթության մեջ են։ Այս ռեգիոնում եւ ընդհանրապես առանցքային ռեգիոնում մենք չենք որոշվում ապտերազմի եւ խաղաղության հարցերը։ Այո, ցանկացած խաղացող Կովկասի իրենից հասանելիք անելիքներ ու ունի կամ դերակատարում ունի, բայց ապտերազմի եւ խաղաղության հարցը վճռվում է ուժային կենտրոնների մակարդակով, նրանց միջև այսօր ընթացող հաստացի այդ համաշխարային ապտերազմի մակարդակով։ Իսկ եթե այդտեղ իրավիճակը զարգանա այդպիսի տրանսվանական խաղակարտերը դասավորվեն այնպես, որ էստեղ ինչ որ հարցեր պետք է լուծվեն, ռազմական էսկալացիայի ճանապարով անկախ դրա մասշտաբից ապա իսպարագայում առիթներ միշտել կգտնեն այսինքն անկլավներ, այսպես կոչված անկլավները, դրանք ընդամենը առիթ կարող են լինել կամ չլինել, բայց եթե դրանք չկան, առիթի pakas երբեք չի լինի, առավել եւս այս ռեժիոնում, առավել եւս այսօրվա աշխարհում մի փոքր սադրանքով հնարավոր է ստեղծել առիթներ։ Աստիդեմ մոլորություն է պատկերացնել, որ մենք կարող ենք այս հարցում ինչ-որ համաձայնության գնալ եւ մտածել, որ սա փაკեց պատերազմի ռիսկը կամ պատերազմի ճանապարհը։ Այլ հարցը, որ մենք այս կերպ կարող ենք փորձել ռիսկային վիճակում, այո, երբ տեսնում ենք, թե ինչքան է խտանում աշխարհաքաղաքական պայքարը նաև Կովկասում, հատկապես Վերջին շրջանում, մենք կարող ենք փորձել այս միջոցով մանևրել։ Այստեղ ճապազանց կարևոր է լինելու, թե այդ մանևրի հարցում Հայաստանի ներսում ինչպիսի վիճակ է, արդյոք կա էլիտաների երկխոսություն, թե իշխանությունը եւ տարբեր քաղաքական էլիտաներ խոսում են բացարձակապես տարբեր լեզուներով եւ լուծում են բացարձակապես տարբեր հարցեր, այն է հնարավոր ռազմական էսկալացիա ացի կամ հնարավոր անցանկալի որևէ զարգացման կամ չգիտեմ պատերազմի դեպքում ընդհանը ավանսով ազատվել ցեփական պատասխանատվությունից ես ուզում եմ հուսալ որ մենք ի վիճակի կլինենք հենց առաջին քննի դեր լուծել այսինքն գալ ներքին այնպիսի ворակների եւ համաձայնությունների որը մեզ թույլ կտա ունենալ ա պլան բ պլան եւ ընդհանրապես տարբեր սցենարներ իրավիճակի զարգացման այս կամ այն տրամաբանության параգայում եւ ոչ թե ընդհանը կփորձենք լուծել այդ ավանսով պատասխանատվությունից ազատվել բաց։ Բան մոդելն, դես եք ասում եք, մենք առիթի պակաս չենք ունենա, եթե որևէ աշխարհակահաղաղական կենտրոնում որոշվի պատերազմ լինի, թե չլինի, որովհետեւ դա որոշվի որևէ կենտրոնում, այլ եթե խաղը կապերը այսպես դասավորվեն, որ այո, որոշվի կամ ինչ որ ձև ստացվի, որ պատերազմը պիտի լինի։ Եթե մենք չենք որոշելու պատերազմի լինել չլինելը կամ մեր քայլերով չեն դրանք պայմանավորված այս դեպքում ինչու ենք ի հաշիվ մեզ uzum voroshaki khayler linen կամ voroshaki khayler arven որպիսի ենթադրյալ առիծները վերանան պատերազմ չլինելու համար Դու, դա, ես դրա համար եմ նշում, որ եթե մենք անկեղծորեն ենք մտածում, այսպես, այսինքն Հայաստանը անկեղծ պատկերացնում է, որ սա է հարցերի լուծումը, ապա մենք վտանգավոր մոլորության մեջ ենք եւ ապավինին այս ծավալվող խոսույթով մենք ապավինի շուտ լեգիտիմություն են հաղորդում Ադրբեջանի հավակնությունների։ Եթե սա դիտարկում ենք որպես բավական ռիսկային միջավայրում ժամանակահատվածում, ժամանակ շահելու է եսպես կայունության տարածություն շահելու եւ այդ ընթացքում որոշակի էական խնդիրներ լուծելու միջոց, ապա այս դեպքում կարող է լինել հասկանալի, բայց դարձյալ վտանգավոր է, որովհետեւ մենք փաստորեն այդ միջոցը ա իրականացնում ենք այնպես որ առնվազն հրաապարական հայտարարություններով ադրբեջանի տալիս ենք ռազմական էսկալացիայի լեգիտիմություն, այսինքն կամ ես վերջնագիր ներկայացնելու հնարավորություն կամ ռազմական էսկալացիայի լեգիտիմություն։ Եվ էստեղ է, որ առաջանում է հենց այդ միջազգային դերակատարների հարցը, եւ մենք տեսնում ենք, որ միջազգային որևէ դերակատար գործնականում հանձնի չի առնում իրավիճակը կայուն եւ կարավարելի պահելու մեծ համձայնություն, եթե Հայաստանն ու Ադրբեջանը չեն գալիս ինչ-որ համաձայնության։ Իսկ այդ համաձայնության դրա կարճուի ինչպիսի ինչ համաձայնություն։ Կարևորը լինի համաձայնությունը։ Ձեզ համար մեծ հաշվով համա, կարևորը լինի այդ համաձայնությունը, որովհետև նշեցի դա ցույլ է տալու լույսը արդեն ավելի մեծ աշխարհակաղակական խնդիրներ, որոնց համար այս ռեգիոնը իրենց հետաքրքիր է։ Այսինքն այս ռեգիոնը իրենց հետաքրքիր չի առանձին Ադրբեջանով կամ առանձին Հայաստանով, հետաքրքիր է այդ փաթեթով։ Եվ նշեցի, թե առանցքային թիրախներից մեկը, որոնք են, դա էստեղ թունացնել Ռուսաստան-Իրան ազդեցությունը եւ կապը ընդհանրապես, եւ նաեւ դիտարկել ճանապար դեպի կենտրոնական Ասիա դեպի Չինաստան։ Այս մասին բարձրացանել են գործնականում իրենց մտահոգությունները բոլորը։ Բրիտանացիները ողջասել են, որ այս հենց միջին միջանցքն է հետաքրքիր կենտրոնական Ասիայով, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա։ mm -hmm. Ֆրանսիան խոսում է կենտրոնական Ասիա դեպի Եվրոպա այլ ճանապարի մասին, որը թույլ է տալիս ընդհանրել, որ ֆրանսիացիները պետք է որ չգնան ադրբեջանից կախվածության ճանապարով այսինքն իրենց պետք է հետաքրքիր լինի շրջանցող ճանապար, Եվ, այդ դեպքում Հայաստան, Իրանով, Հայաստան, Վրաստան եւ այլն աշխատում ենes ուղությամբ եւ այստեղ կարող են ձևավորվել իսկապես հնարավորություններ նաեւ հայաստանի համար ստանալ այնպիսի իրավիճակ, որը առավելագույնս արտացոլում է մեր շահերը, բայց այդ process-ի ընթացքում, ահա, կտակվում են այսպիսի ռիսկեր, այդ ռազմավարությունների հակադրության բախման հետևանքով։ Վերջին հարցը խնդրում եմ ամփոփ Եվրամիության հետ կապված հետաքրությունը Հայաստանի նկատմամբ։ Եվրամիության արտգործնախարարների խորհրդը քննարկելու է Հայաստանի աջակցություն տալու հարցը, դրանից առաջ բանաձևեր ընդունվել, որը հնարավորություն կտա կամ թույլ կտա որpիսի Հայաստան ցանկության դեպքում Եվրամիության անդամության թեկնածության համար դիմի, ի՞նչ քաղաքական հ որովհետև մեր ներսում ընդդիմությունն ասում է որ սրանք ուղղակի այսպես ասած խայտեր են որոնք ներդվում են որpիսի դրանով Հայաստանը ողքեվորվի բայց իրականում որևէ բան մենք չենք այլ ստանալու այս հնարավոր քաղաքական հաշվարկներում մեծ հաշվում եվրամիությունն ինքը անվտանգության սպառող է Ես մտածել որ եվրամիությունը կարող է էական անվտանգության, ասես բաղադրիչ տալ Հայաստանին, ես կարծում եմ դա այդքան էլ իրատեսական չէ, իսկ այս որոշումները այս քայլերը երկու հանգամանքով են պայմանավորված։ Իմ կողմից Երևանը հայտարարել է, որ պատրաստ է մերցենալ եվրամիության հետ այնքան, ինչքան պատրաստ է եվրամիությունը։ Յվրամիությունը մեծ հաշվով շատ բանի պատրաստ չէ՝ մի շարք պատճառներով, եւ դրա པարզ վկայությունը այստեղ Գերմանիայի արտգործնախարարի հայտարարություններ, որին այդ հարցը ուղիղ դրվեց Երևանում, եւ որը որին նա պատասխանեց որ գլխավորը իրենց համար arachnoid հայաստան-ադրբեջան խաղաղությունն է, իսկ հետո արդեն կդիտարկեն ամբողջ էսպես ռեգիոնալ ինտեգրացիայի հարցը։ Արդարապես Եվրամիությունը չի էլ կարող անհաղորդ մնալ Երևանի այս հայտարարություններին, որոնցով գնդակը փաստացի տեղափոխում են՝ Մյուսերի դաշտ, եւ ահա այսպիսի ժեստերով փորձում է ցույց տալ, որ ինքն էլ պատրաստ է մերժենալ, բայց գործնական մակարդակում ես կարծում եմ, պատկերը բոլորովին այլ է եւ այս հայտարարությունները նաեւ յուրս կողմից ունեն այսպես կարկանդակի էֆեկտ, ինչ تنس նույն այդ Ադրբեջանի հետ համաձայնության մղելու առումով Հայաստանին, այսքան Ա, բավարար եք այն պայմանները, որ ադրբեջանն է առաջ քաշում, դրա դիմաց մենք ցես կտանք այսպիսի բոնուսներ, որ կարող է օրինակ իրացնել Ձեր ներսում հասարակական սպառման համար, հասարակությանը ցույց տալ, որ սա եր այն ինչի համար արժեր գնալ այս համաձայնությանը խաղացան եւ այլն։ Բայց դա այդ էդ տրամաբանությամբ առաջնորդվել է, կլինի մեծագույն խապկանք եւ շատ մեծ մոլորություն։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Զրուցակիցս քաղաքական մեկնաբան Հակոբ Ադելյանն էր կհանդիպենք։ Thank <laughs>